հազարավոր սուրուցին մարդը քրատանը դուքոչվի Յակոբակի քրատան եւ այդ օրերում շատ մեծ ոտք գարած քրատաններ որով է դերակել քովսը ով ինչքի կարած է եւ արել է եւ քրատացել է դիտ այդ սովորական դերակներ այսինքն դիսկաս որ քաունտի քրատաններ բոլորը մեծ աճով գետային քրատան եւ քիքեր դառնին քիքեր դնային եւ այլ Բայց, ասեմ ձեզ, բաս բոլորին ամուններ մեջտեղ է։ Օրինակ Յակոբ Արտին այսօր ոչ միայն հայերուս համար, այլ Եգիպտոսի պետության համար անուն ունեցող մարդ է։ Պողոս Թուվար Փաշան Իրանում ունի։ Սա Խեղճ Երկրում Դահատոնում, որ ամբողջ աշխատանքը հավատացեք ինձ, ամբողջ աշխատանքը ինքը տարածել է, որովհետև այդ օրերում որոշված էր, որ նվիրակություն պիտի չնդա, պիտի մեծ գումար, մայր գումար ստեղծվի, Եվ այդ մայր գումարի պրոբոսները մի են օգտագործելու, ինչ որ շատ խելացի գաղափար է։ Հետևաբար ժառանգներ մեկը պիտի մեռնի դա։ Մեռնել է նրա ժառանգը գրել որ երբ ես մեռնի ու ի ունեցածս բարեգործական։ Աշխատանքը դարված է, որպեսզի մարդու ցամոզեն, որ լավ գնես, եթե դու ունեցվածը դարված են, ինչ որ ունիս բարեգործականին ցիկես, որը դեռ լավ գործ է ասի դա։ Եվ պատկերացուցեք այդ թվականներում բարեգործականը ուներ Ինչ էր ադորանումը, ինչ էր ականցնախուկը, որ երտանան դխոսի։ Կետրոնակ։ Չէ, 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 դիայեներ գնել Պարում, պարում, դա ինչ որ, երբ որ հիշեմ գսեմ, հատուկ ականցնախուկ ուներ, հիրով պարում էր, ինչ էր, երբ որ հիշեմ գսեմ, հատուկ ականցնախուկ ուներ գզարմայաս, մարդիկ հատուկ ականցնախուկ բրած են, որպեսի այս աշխատանքները դա որովհետեւ այս առաջ չէ այլ եւ աստիճանը դատողնում ուղղեն շատ է դակրկրանալ է բարեկոցելանի հիմնացությունը որովհետեւ ինքը իր գիտի մեջ ասի թե երբ որ դարի առաջ գերադուցավ հոպենտի մեջ իսկ որ հայրս շատ Սերուն էր շատ պապակ տրաձեր, որ 1860 թվականին պարակոցական միությունը հիմնվի բոսո մեջ և ադո համար աշխատանք տարաձեր։ Երբ որ երբան ու ուտը դարեգան է հայրը գմերնի, և ադ կործը գլուկ չել է։ Մարդիկ կխանքարեն, լրտեսություններ գլան, պաներ գլան, և ադ կործը գտացվի։ Ուրեմ նաս դղան ուտը դարեգան դղան, իկի մեջ մնացել է, որ խորը դարձես, թե հայրը իրեն ժառանգ ծկածել այդ հարցը, որ անպայման այսպիսի Միությունը, Փարիսիական միությունը պետք է ստեղծի իր հիշատակի հոլը։ Եվ աստղապար Պողոս Նուբարին գսել։ Պողոս Նուբարին լեն գսել, որ նա քաղապարը կուգտ է թուներ է, ոչ գսել։ Մեր ժողովուրդը պետք ունի մեգումը, որ հանգամանք ունենա, անուն ունենա, մանավանդ այնքան հարուստը լավ, որ ժողովուրդը չսե, որ հա, մեր դված սրանները կարնե գրբանել ծնելով, պետք չունի։ Ուրեմն դեսեք, որ քաղաքը ամբողջ Երևան Դահատոնին է, աշխատանքը ամբողջ իրն է, Պողոս Նուբարը շատ կարևոր անուն է, իրապես շատ կարևոր անուն է, որովհետև այդ անունին հմայքով է, որ մարդիկ վստահություն գտածեն և ինչ-որ պետք է երազեն։ Ասեմ նաև, որ Երևան Դահատոնը շատ նրբաճաշակ և շատ ճարտարախոս մեկն է Երևի, որովհետև Փարիզ դերտա, որպեսի գումար հավաք է, բարեկոցելանի հավաք։ Շատերու կով դերտա, մեկ ատամանտակոց է դերտա, դսե ադորա դերտա, դսե հոգիցիվ եմ, ադոր չմոդենաս, զզվելիին մեկը մեկ ուրուշ չի տավ։ Դսե բնդավ ճանըմ, գերտա, դվար, դվար, չդվար, չդվար, ինչ են։ Գերտա, ինչ աղորվը խոսի մարդում է, հանքիս, հանդար, վերջավորջան մարդը արդի ուսելու, արդի ուսելու, աղատոնը պան Դհանե, 10,000 ոսկիր չեք մգգրեք ու դա։ Սեղոր որվանքերս վերցրան, ինչպես լվավասի դա։ Բայց կսե երբ որ մարդոց ազնվոր են մոդենաս, մարդիկ մեր կան ազնվոր են կեզի էտ գվարդին։ Ուրեմ են, ինչպես որսի մեր տրատարանում կիրկերը մեծամասնության, այդ տեղենում է։ Եվ այդ կիրկերում մեջը շատ հետաքրքրական կոներգան հիմարույսը։ Այս սրահը, ուր որ քիչ առաջ ցույցվի, ասի որ Երջախոմբի փորձելու սրահի կովի սրահն է, Ատիկա պարգվեցավ և աշխատանքներ դարվեցան, որպեսի այս կրատարանը, երկաթյա թարանները շինվին և կրատարանը այսօր այս վիճակում է։
ասպաժինը ամբողջ երկուշակ, թե դինես երկուշակ շարված են քիրկերը, մեզի շորակ մնացած այդ ֆրանսերեն եւ անգլերեն քիրկերը, որոնց յուրաքանչյուրին վրա մեծ մեգումը ցոնը դառնում, ստորակությունը դառնում, իր լավը բանը հաստատում է դա։ Ադամը շատ տանդակին է։ Ատկեզը նաև շատ հետաքրքրական է։ Օրինակ, այս շարքը, որ տեսնեք քոր, Սամուել Պեպիս, անգլիացի մնալը, որ միջազգային քաղաքացիության մեջ առաջին անձն է, որ օրակրություն դա իրի բաժնում։ Առաջին անձն է։ Okay. Առաջին անգամ գրված է 1925-ին, բայց որովհետև ինքը ծածկագրով գրած էր, շատ լավ չեն գրծած հասկանալ։ Երկրորդ տպագրությունը դեռ սկսած է եղած։ Երկրորդ տպագրությունը եղած է 1875-ին, նորեն դեռ սկսած է։ Իսկ մեր ունեցածը առաջին ամբողջական օրինակն է, որ լրիվ օրինակ է եւ գրված է 1895-ին։ Ասի ամեն օրինակը ոսեմ թե ինչ է։ Ունիք այստեղ բարեգործականին նվիրված պրոպագանդի հանձնախումբ։ Ունիք ամբողջ հարգատարանը, ամբողջ հիմնը բարեգործականի վերաբերյալ։ Ոսկեմադյանները կամ ասիրատ ժամանակին գսելի, որտեղ շատ խանդավառված էր ասով ժաբավինյալ դիտրակները։ Այս ժաբավինյալ դիտրակները շատ հետաքրքրական են։ Ժաբավեն ունի, ժաբավեններով վրանալ մեղրամոմ է գինիք կա։ Իսկ դետրակները ինչի դետրակ են, նվիրավություն հավաքելու դետրակ են։ Ուրեմն, էջերը տվակրված են, չպահեք, էջերը տվակրված են, մեղրամոմը կա, այսինքն ով որ դետրակը գարնե երտա ծրան հավաքելու, չի գրնար մեջ են էջ մղեցնել և ծրանը կրպանությունել։ Շատ է դակր, անումնա ժաբավինյալ դետրակ է, արդեսալ լսել։ Անշուշտ հրադարագություններ կան, բարեգործականի հրադարագություններ կան, ադերակություններ կան, ամբողջ վերևում բարեգործականը։ Ինչպես որ տեսնեք, յուրաքանչյուր հարկ ունի իր օրինակ հոբելենական հրադարագություններ, հուշակություններ, օրակություններ, ամեն տարակ իր բանը ունի։ Ունիք նաև հնադիպ քիրկերում բավական մեծ ջոկ հավաքածու մեզի համար, մեր քաղաքին համեմատ, նամսել բավական մեծ հավաքածու։ Հնադիպ կոչվի համար, որով 1800-ը Նախ 1800-ին առաջ մինչև 1800-ի վերջը, 1859 թվականը, այս քիրկերը ոչինչ հնադիպ քիրկը, մոտավորապես 200 քիրք ունի, որոնց մեջ 2 հատը, մեկը 1700-ը, 1742 թվականին գրված է, մյուսը 1782 թվականները դնպրնեք, որ ինչ կխոսենք 1700-ը տեսնեք, 2 հատ ունի, հիմա աս ամբողջ քրատարանը, աս ամենը այդ երկու քիչ դաշը։ Դեր չեմ ասել ասմիշները, Պեպիսը աս ամենը։ Ունի գորիան գողոս նովար կյուտ մարած է, ատ կյունին արձանակություն ունի։ Բաշտոնական Փարիզեն գնտված, շատ բաշտոնական 1800-ի չնդեր, 1800-ի վերջերը։ Հոս մեկը դա անունը միրա արդրումի, որ PhD թեզ մարած է, չեմ գիներ ինչպես, այդ թեզը մեզի եկած է։ Տապենք, աշուշտ ոչ, երբ որ ժամանակը կա, գրնանք նաև թե թեզի ինչի մասին է, գրնանք նաև թե ով է ասմարտը, եվ ասիկան ոչ պատմության մեկ շերտ կտանում թեզի համար։ Ասիկան ինչպես սկսեի, օֆիս դերը չեմ գիներ ինչ, դենվացիոն, ընդենվացիոն, և նուպարքաշան են, ուր է նուպարքաշան են ու Մինիստեր չեմ գիտեր ինչ, չեմ գիտեր ինչ, Նուբար Փաշային բաներ ասի դա։ Հիմա որպես օրինակ ցեզի ցույց կտամ, թե այս քիրքերը ինչ են։ Օրինակ ասի 1853-ը աշխարհակրություն, քաղաքական աշխարհակրություն, ասենք բան լսած եք, քաղաքական աշխարհակրություն։ Հա, ասիկա, այդ ասած քիրքս է, 1700, այսեք հոս կերելի գորդվանանը, 1700 հստակ չէ, 43-ի քիրքն է ասիկա, իսկ երկրորդը ասկիրքը պանչուն է, գողջուն է,
գիտո ուսատեր չունեն։ Բայց որով է դեր շատ ինքը է, ուրեմն ամենևերջին մեջին վրա հիշատակարան ունի։ Հիշատակարանի մեջ գրված է ես, ասինչ ասինչ ամս, գրեցի այս քիրքը, ասինչ թվականին, օփ թվականի եղա։ Ուրեմն ոչ մի չինեցի թե թվականին։ Գազմետվի եւ այլ։ Այս քիրքը, որ ասկային սահմանադրական ժողովի ատենակություններու հավաքածոն է, այս քիրքը, այս օրինակը Հայաստանի ազգային քաղաքականությունն է, ազգային ունին։ Ասի, չեք կարծել, որ մեզ համար հպարտություն է, մեծ հպարտություն։ Չեք կարծել, որ պետք է կուլտուրանք ասպաներու վրա։ Ունինք նաև տամ եղած է 1800-ի սկզբին մինչև 1900-ի առաջին տարօրդը Revue de deux mondes անունով քաղաքական նորեն ասպես ամբողջ հավաքածոն ժուրնալն է եղել։ Հիմա, աս բոլորը իմանալ է վերջ, ես գիտեմ, որ ձեզ մեզ շատերում կամ գրեթե շատերում միքի մեջ երկու թեթևավոր հարցում կա։ Ինչ պետք ունենք այսքան հոգություն ծախսելու ասոնց վրա, երկրորդ բաժինը, մանավանդ որ ամեն բան այսօր թվայնացած է, դիջիտալ է, ինչ պետք ունենք ասոնց։ Ուրեմն, պատկերացուցեք, Library of Congress, Դիսինք Ուաշինգտոնի մեջ, ելեմ ասել, որ այսօր ամեն մեր քրտերը դիջիտալ են, վերջունին եկեք կոնցենսա կրակերանը, ինչ պիտենք, վերջի գա, մեգո միտքեն գաց, միատի գասել, գամ Նյու Յորք Public Library, գամ Նուբարյան մատենակարանը, մեգո միտքեն չանցնել, ասի մեկ, և երկրորդ, ճիշտ է որ Եվրոպայի, Ամերիկայի քրտերում թերևս մեծ ամասնությունը դիջիտալայզդ եղած են, մեր քրտերը չեն եղած տակավին։ Մանավանդ այն քրտերը, որոնք դուրս են, օրինակ այս քրտը, որ տեսանք, որ սահմանադրության քրտը 1860 թվականի է, այս քրտը Հայաստան չունի, մեկը իրենց դիտողոսացերտի նկարը գտած է, իրենք նկարը թրած են, բայց չես քննարկել, որ դեր շոշափելի օրինակը չունի։ Հիմա եթե մենք մտածենք, որ ասիկ այրենց նվիրել, գամ մենք երբոր սկսինք մեր ունեցածը թվայնացնելու, որ նվատակ մեր ամբողջ արխիվը թվայնացնելու, այն ամեն իրենց ալ գիտան, հետևաբար, ինչ է նվատակը նախ արխիվներում, հետո քրատարանում։ Արխիվները, ինչպես ասի պատմություն մտահեն, բարեգործականի բարյականին երեք կետրոն ունենք այսօր, Նյոքի կետրոնը, Նուբարյան մատենատարանը և մեր ապատոն մատենատարանը։ Այս երեքը որոշած են այնպիսի ձևով թվայնացնել, որ կարելի նա երեքի մեջ թյուրությամբ թրտադել ամեն բան։ Ամեն բան կարելի նա թյուրությամբ։ Երբ որ ներճացնենք արդինները, անշուշտ պիտի անցնենք քրտերում, նորերը քրտերը բաց պիտի չանցնի, պարզ է։ Հիմա դուք գնանք ասել, որ սա քրատարանը դարի քանի օգի գնակներ։ Չէ, դե գնակներ, երկու-երեք օգի գնակներ, մարդիկ ինձ մեր պաներ գուզեն, ասին չունիս, անու չունիս, հուշ չունի չեն ունենար, որ ունի, բայց չունենան։ Եվ իմ ուրախությունս պիտի դեսնեք, երբ որ գտնեմ իրենց ուսածը եւ դուտա, ինչ դախպան է իրենց մեր երբոր պանի մոբետ ունի, եվ դու գրնաս օգտակարելա եվ գա։ Եվ երկրորդ, գրնակ հարաբերություններ մշակել, հարաբերություններ ստեղծել ուրիշ մեծ հրատարաններու հետ, օրինակ առաջին կայմը արինք եւ նկատի արնելով, որ բարեգործականը այսօր շատ մեծ ստիվով հրատարակություն ունի հարաբերել լեզվով հայկական հարցին վերաբերյալ, տեսնեք ինչ կարևոր դետ է։ Ուրեմն դա պայցինք Ավետսան Թյոմադենատարանին հետ, և ամոց են համակործը ծապար իրենց մեր քրտերան գրկեցին։ Դարվա մեջ, եթե մեկ հոգի այդ քրտերը նայի, մեկ հոգի արնետ էր տատե, ադիկա մեզի ամխշովը։ Այնպես որ գարձեմ, որ երբեք մեջ չէ ես էլ կրատարանը ինչու է արխիվ, ինչու է դեղկությունը, ինչու է դեղը, ինչու է եվ այլ։ Շատ կարևոր բաներ են ասում, որոնք մեր պատմությունը կպահեն։ Մեր ասել գուզեմ երկիտը հայրության և մեր ասել գուզեմ ընդհանուր հայրության։ Այնպես որ հույս ունիմ, որ այս հանիմը խոսքես ետ, բոլորը սալ, կամ բոլորը դա գլավ հպարտ այնքան, որ կամ ես եմ այս արխիվներով և կրատարանով, Եվ շատ շնորհակալ եմ, որ համբերության քոդի գրիք, բարի եղած։
Chiar mersi, Manuș. Ուրեմն գուսամ թե ասխանտավարությունը մեր մեջ փոխանցվի, ինչպես որ ինքը եւ ես խանտավարված եք մեր գրատարանով, ինչպես որ Մարուսը սա, այսինքն ճիշտ է, որ շատ մարդ չայց էր ըստ գրատարանը, բայց ապել մենք ինձյալ գրել ենք, որ փոխանցեն իրենց Մարուսին, շատ գոհանանք եւ գրեսենք մարդիկ կան աշխարհի 4 կողմերը, գիտեն որ բարեկորդական այսպիսի գրատարան ունի, այսպիսի արխիվները ունի, մեզի դիմ են, նույնիսկ Նյու Յորքեն, այսինքն շատ կարեւոր է մեր բացությունը ունենալ. Ճիշտ է, որ չենք կորդադրել, բայց երբ որ ուզենք կռնալ մեջտեղ, հանի դեպ կորդադրել, ինչպես որոշեցի ամեսմեն նովարի պատմությունը, հողի պատմությունը, դժվարությունները, որ մեզատ են, որ պանոսերը մենք շատ հետաքրական հավաքածում ունի Փորսայիլի մասին, այդ ինչպես որ գիտեք բարեկորձական Սիսվան դպրոց ունի 2016-ին, շատ շատ հետաքրական, եթե ինչպես ազ որպերը եկած են և ով կացած իրենց օգնելու, բարեկորձականը ինչ գումար դրամատրած է, ամեն ինչ արձանագրված է, շատ հետաքրական է. Եվ գուսամ թե ես մի ամ մարդիկ է դակր կլինի, և երբ որ տվայացնենք ասամ մենը, շատ ապի պյրում իրացեզի, որով էլ է բազիկան նպատակ ունի ինքնելու, և մերին հաճորդ կայն, շատ շատ շորագան եմ որ եկա։